Բարև ձեզ, այսօր զրուցում ենք Ռաֆայել Մնացականյանի հետ։ Բարի գալուստ Թոնգալյա, ինչպես եք սկսել օրը։ Ինչպես եմ սկսել օրը։ Առավոտ շատ շուտ քաղաքի տարբեր փողոցներով զբոսնելով փորձում եմ միշտ համեմատականներ գտնել Երևանի ու տվյալ քաղաքի միջև։ Զարմանալիորեն տարբեր քաղաքներ շատ նմանություններ ունեն Երևանի հետ, բայց ավելի շատ հակված եմ կտրուկ տարբերությունները քննադատելու կամ քննարկելու, որովհետև տարբերությունները նկատելով են կարողանում տեսնել ինչ բաց թողում ունենք ու ինչ լուսման ուղիներ կան։ Օրինակ, հետաքրքիր է, վստահ եմ, դուք գիտեք, որ շքամուտքերում է հիմնականում տեղակայված ԱԽՊ-ը ԱՄԱՆ-ներով։ Հա, եթե Երևանում այդ սովետական գյուտ կար, այսպես կոչված այդ խողովակաշարերը ԱԽՊ-տար, որոնք ուղղակի հակասանիտարիա են հիշեցնում, այստեղ ավելին դրած է ԱԽՊ-ԱՄԱՆ-ը ուղիղ շքամուտքի կողքը, մուտքի, այսինքն դու դուրս գալով շենքից դուրս ես գալի, քայլում ես այդ ամենի կողքին, բայց գիտեք զարմանալին էր, որ որևէ հոտ, համենայն դեպս ինչպես Երևանում է, գարշահոտություն չկար։ Կարող ես զգում ես, որ դա ԱԽՊ է, բայց գարշահոտություն չկա։ Ամենը դասավորված է ապակին ապակու, տեղ թուղթը թուղթ, կենցաղային ԱԽՊ, կենցաղային ԱԽՊ։ Ես կարծում եմ ցանկացած երկրում դրան հասել են։ Մենք լուրջ աշխատանքներ պիտի տանենք, բացատրենք մեր քաղաքացիներին, դի ԱԽՊ-ԱՄԱՆ-ի մեջն է դες, բալիկ ջան, որ մնաց բացատրենք, որ հա, հերիք չի, ԱԽՊ-ԱՄԱՆ-ը պիտի ԱԽՊ-ԱՄԱՆ-ի մեջ, ԱԽՊ-ը ԱԽՊ-ԱՄԱՆ-ի մեջ պիտի դնես, մի հատ էլ պետք է դասավորես, տարանջատես, հա, թուղթ եւ այլն, ապակի, այլումին, որոշ երևանյան, կարծում եմ հիշում եք, օրինակ Խրուշչովյան նախագծերով տներում խոհանոցում, եթե մայրիկդ խոհանոցում է, երկրորդ անձը չի կարա գնա խոհանոց, ուր մնաց 3-4 տարբեր տարաներ դնեն, որպեսզի տարանջատեն ԱԽՊ-ը, այդ ապրելակերպի, մտածելակերպի փոփոխությունը, որին տասնամյակներով են հանգում, մենք դեռ մեղմ ասած ճանապարհ չենք էլ ընկել, այնպես որ այդ առաջին այդ տարբերությունն է։ Սուպերմարկետները, օրը սկսեց, այսօր իդեպ սուպերմարկետում գնումներ էի կատարում, զարմացա, որ հաշվիչով եք դուք հաշվում, այդ գործակատարը հաշվիչով, մեզ մոտ համակարգիչներ են, ինչ-որ լույս է կարմիր, որով հասկանում է, շտրիխ, բարկոդն են կարդում, այստեղ ամեն ինչը նայում է, շատ տարօրինակ է, որ կենտրոնական Եվրոպայում որոշ խանութներ փոքր գնամ, կարող են հաշվիչ են, շոտկաները որ կային, շոտկաներով եք։ Կարելի ասել, որ սիրել եք Հունգարիան։ Անշուշտ սիրել եմ, որովհետև սիրում եմ ժողովրդին, ով սիրում է իր պատմությունը, գիտի իր պատմությունը, կրում է իր պատմությունը ու ոչ մի անգամ ամոթալի է չի ջնջում։ Ես այնքան եմ ուզում իմ ժողովուրդը, իմ ազգը հասնի այդ մտածելակերպին, չջնջի սեփական պատմությունը, անգամ եթե որոշ էջեր հպարտանալու չեն։ Ես կարծում եմ հազարամյա ժողովրդի համար նորմալ է, որ եղել են ամոթալի էջեր, եւ մենք էլ բացառություն չենք, այս աշխարհում չկա իդեալական ազգ, որ հաղթական ուղի է անցել, բրիտանացները, որ բրիտանացները երբեք չեն ծառայել, ծառայեցրել են ամբողջ աշխարհը, կեղեքել ու թալանել են բոլոր աշխարհամասերը, Հնդկաստանից Ավստրալիա, Ամերիկայից Աֆրիկա, այնուամենայնիվ կարողանում են առերեսվել պատմությանը, իսկ մենք արդյոք կարողանում ենք, չեմ կարծում։ Իսկ լուրերի հետևում եք Հայաստանից։ Իմ աշխատանքն է լուրերին հետևելը, ավելին լուրեր մատուցելը, գուցե լուրեր ստեղծելը, ով գիտի։ Եթե հարցը հետևում եք, արդյոք այո, հետևում եմ։ Ըստ ձեզ ամենամեծ խնդիրը հայ մարդու համար հեղափոխությունից առաջ եւ հեղափոխությունից հետո։ Ոչ թե Հայաստանի, այլ հայ մարդու համար։ Ես կարծում եմ հայ մարդու գերխնդիրը կրթվելն է, անպայման կրթվելը, մասնագետ, պիտանի մասնագետ լինելն է, որովհետև տեսեք կրթություն ասելով շատ հաճախ մենք այդ գրողը տարած դիպլոմի կեղևի մասին ենք խոսում, այդ կորոջկա հասկացողություն, հա, որը բացարձակ կրթության այդ կապ չունի, մանավանդ մեր սերունդը շատ լավ գիտի, բոլորս էլ շատ լավ գիտենք ինչպես է ձեռք բերվում այդ դիպլոմ հասկացողությունը, ինչպես է մի քանի $100, եթե գները չեն փոխվի իհարկե, $100 կապույտ դիպլոմը դառնում կարմիր, լիկվիդը դառնում գերազանց եւ այսպես շարունակ։ Զգացել եք, մեր հասարակությունը մեծամասնությունը բարձրագույն կրթություն ունի,
բայց այն հանրությանը, որը մենք ականատես ենք լինում, արդյոք բարձրագույն կրթություն ունեցող մարդու տպավորությունը թողում ձեզ վրա։ Իմ վրա որ հաստատ չէ, չգիտեմ ձեր վրա ինչպես, գուցե դրա համար եք Եվրոպա տեղափոխվել։ Այսինքն կարելի ասել, որ հեղափոխությունից առաջ եւ հետո հայ մարդու խնդիրը կրթությունն է։ Իհարկե։ Իհարկե, գիտեք ինչ, հիմա հաճախ լսում եմ, ասա, բան չի փոխվի, բան չի փոխվի։ Ես կարծում եմ պետական են գործառույթները, որը իշխանական մարմինը պետք է իրականացնի, ինքը անում է։ Ժողովրդին չեն թալանում, ժողովրդին չեն կեղեքում։ Պետության այդ ազգային մանավանդ հիմա պարլամենտական երկրի են։ Պարլամենտում չկան անհայտ ծագման մարդիկ, ովքեր մականունն էլ մականունի նման չի մարդկանց, էլի հասկանեք, մականունն է պիտի մականուն լինի։ Այսինքն այդ մարդիկ այլևս չկան 99%-ով պետական ապարատում, որը այս պայդրությամբ ազգային ժողովն է, կարողա մի 5 տարի հետո հասկանանք, որ պիտի վարչապետական չլինի, լինի ուրիշ ձև, չկան ներկայացված ազգային ժողովում, եւ դա արդեն փոփոխություն է։ Պետության գերխնդիրը պայման ստեղծելն է, հավասարություն ստեղծելն է։ Եվ այն մարդիկ, ովքեր ասում են բան չի փոխվել, բան չի փոխվել, դրանք այն մարդիկ են, ովքեր ոչինչ չունեն ուղղակի, իրանք իրանց կյանքում ոչինչ չեն ստեղծել, հասկանու՞մ եք, իրանք չունեն կրթություն, իրանք չունեն բիզնես, իրանք չունեն բիզնեսի նպատակ, իրանք ոչ մի բան են, ու ո՞նց կարող իրանք կյանքում փոխվի բան, կապ չունի Լևոննա, Քոչարյաննա, Սերժնա, Նիկոլնա, ով իրանք կյանքում ոչինչ չի փոխվելու, որտեղ իրանք ոչ իրանք նախաձեռնող չեն, իրանք ստեղծող չեն, իրանք պետքա թոշակ, իրանք պետքա թոշակ, ասի տունը նստեմ, ինձ բեր պահի, ինձ նպաստու։ Ես չաշխատեմ, ես 35-40 տարեկան եմ, ես չաշխատեմ, դու ինձ բեր նպաստու։ Այս վերջերս տեսանյութ էր տարածվել համացանցում, տեսակ, որ առողջ տղամարդը գոռում էր, որ իր երեխեքը սոված են։ Այսինքն, ի դեպ ինքը սոված են, ինքը հաշվանդամ չէր, ինքը զբաղվում էր ապորինի անտարհատմամբ։ Ծառերը կտրում էր, բան հետո որ ասեցին, չի կարելի տղա ջան, բարիք ջան, չի կարելի այդպես։ Մենք սիրում ենք այդ կոնսերվատիվ ժողովուրդ ենք։ Ինքը 10 տարի, 20 տարի իր պապնել, բան ասենք, Գերդաստանը 150 տարի գնացել է ծառը, անտարը ծառը կտրել է, վերել է ծախել է, եւ հանկարծ հիմա ինչ որ հեղափոխության հերոս եկել է իրանց ասում է, չէ, այս ծառը ապորինիա կտրել։ Հասկանու՞մ եք, մեր մեջ այդ խնդիրն ա դրած, որը որ ասում են, չի կարելի, բա ի՞նչ անեմ։ Այսինքն մենք օրենք ենք, չէ՞, ուզում ենք հեղափոխություն արել ենք օրենքի համար։ Հիմա կարող ա դա քո ընտանիքի պահպանման միջոցներ, հա, մնացածների ընտանիքի պահպանման միջոցն է ժողովրդին կեղեքելներ։ Հիմա դա էլ ուրեմն հետնանք, որտեղ իրանք էլ տենց էին ապրում, բայց կղզիներ ու շոկոլադի գործարաններ Բելգիայում, որ առնում էին, այդ կարողա արդար վաստակած քարտինքով են առել։ Այդ էլ իրանք ապրելու ձևներին թողենք դարձյալ զբաղվեն դրանով, կն հեղափոխության իմաստը օրենքի հաստատումն է, բայց արդյոք մեր ժողովուրդը ուզում է օրենք հաստատվի, ես չեմ տեսնում տենց բան։ Իսկ որպես այլընտրանք այդ վերջին իրադարձությունների, ինչ է առաջարկում կառավարությունը ժողովրդին։ Այլընտրանք ծառերը, այլ արեք ինչ։ Այս սերունդը ես միշտ մի քանի անգամ Facebook Live-ի միջոցով եմ ասել, կա մի սերունդ, որը 40-50 հիմնական է, սերունդն է, այդ Բրեժնևյան երիտասարդություն ունեցած սերունդը, որ ապրել է հրաշք պայմաններում, երբ որ տունը տալիս էին մարդկանց, 5 տարի աշխատում էին, տուն էին տալի, հասկանու՞մ եք, հիմա 50 տարի աշխատես տկնաջան, տուն չես կարողանում ձեռք բերել, այնտեղ 5 տարի աշխատում էին, տուն են տալի, մեքենան խնդիր չէր, կոռուպցիան տոտալ էր եւ օրինական, փողը դու ինչ ուզում ես սարա եւ բա, այսինքն մարդիկ երբ որ ուղակի ձևակերպում էին աշխատանքի որևէ տեղ, ժամանակ էին անցկացնում, կանայ գնում էին, քսվում էին, սուրճ էին խմում, տղամարդի գնում նարդի ու չգիտեմ ինչ որ բլոտ էին խաղում։ Նայեք, մարդկանց տարիներ շարունակ սովետական միության ժամանակ ասել են, որ սեփական բիզնեսով զբաղվելու իրավունք դու չունես։ Կոշկակար ես, պետության համար ես, պետության հիմնարկում, վարսահարդար ես, պետական վարսահարդար, ու այդպես շարունակ ամեն ինչը։ Ու եթե հանկարծ աշխատեիր, շատերը աշխատում էին թակում, բայց եթե մի հատ հարևան, մի հատ բան գրեց, քեզ գալիս էին եւ ախ էին անում, ինչպես ընդունված է ասել։ Հիմա այդ ամբողջ գործընթացի մեջ, երբ որ չէր կարելի անել, այս չէր կարելի անել, այն գալիս է մի ժամանակ, 2-3 տարվա մեջ, երկիրը փոխվում, ամեն ինչը փոխվում եւ ասում են, «Ահա, դու կոշկակար ես, չէ՞, դե հիմա դու ինքդ պիտի անես»։ Դու ինքդ պիտի ես անես, դու ինքդ պիտի կոշիկդ կարես, դու ինքդ պիտի բացես, բիզնեսմեն պիտի դա։ Այն ժամանակ արգելված էր դա, ու այդ մարդիկ մեծացել են տասնյակ տարիներ այդ մտածելակերպով, իրանց ծնողների ծնողները 73 տարվա մեջ այդ 3 սերունդ հաստատ կարացել է անցնի։ Այսինքն
փոխվում է շատ արագ ու իրանք չեն կարողացել։ Իրանք սովոր են եղել հացը տու, ջուրը տու, տունը տու։ Հասկանում եք։ Դժվար է հիմա հետ սովորացնել մարդկանց։ Ու կառավարության այն վարչապետը շատ լավ բան ասաց, ասում է, աղքատությունը մարդկանց գլխում է։ Մարդիկ ովքեր դուրսում ներս չեն արել, պատկասնակ։ Տեսեք, մենք այսօր օրինակ էս կնոջս հետ շատ հաճախ տարին 2-3 անգամ տարբեր երկրներ են գնում, զբոսնում ենք, բացահայտում ենք, զգում ենք, համեմատում ենք, դա աշխարհ հայացքը փոխում։ Մեր ծնողները ինչ են տեսել, բացի Սոչիից, բացի, չգիտեմ, Թիֆլիս, լավ, ինչ են տեսել։ Լեհաստան շատ-շատ։ Ռաֆայել, այի ձեր պատասխանից այսպիսի մի հարց։ Պարոն Վարշինյանը, այո, շատ անգամներ նշել է, որ պետք է փոխել առաջինը հայ մարդու մեջ մտածելակերպը։ Ինչ է կարծում, այս առումով ինչ-որ բան փոխվել է հեղափոխությունից հետո, այ ձեր նշած տարիքի որոշակի խումբ փոխել է իր մտածողությունը, թե դա վերաբերվում է միայն։ Չէ, նայեք, ովքեր են ասում բան չի փոխվի, նկատել եք։ Էլի մեր ցնողների սերունդի մարդիկ, ովքեր ինչ պիտի փոխվեր, էլի վերադառնամ նախորդ հարցին, ախր ինչ պիտի փոխվի մի մարդու կյանքում, ով ոչ մի բան չի անում։ Ես չեմ կարծում, որ չի փոխվել։ Հերվից ճիշտ է, խորքային չես կարող անգծես, բայց այդ դեմքերն ու դեպքերը, որոնք 30 տարի շարունակ անփոփոխ էին եւ անեցքի պես կպած էին մեր երկրին, ես այդ մարդկանց չեմ տենում։ Իհարկե նաեւ պատժված չեմ տենում, բայց գոնե չեմ տենում կառավարության։ Այ դեպ Մի քիչ շեղվեմ, հիմա ընդունված է, չէ՞, ասել հեղափոխություն չի եղել, իշխանափոխություն, Նիկոլ Փաշինյանը, Սերժի պրոյեկտն է, ասես բաներ ապից հայահայությունը հաջող շրջանառության մեջ տնում։ Մի ասես առողջ դատողությամբ մեկը չկա, ասել լավ, եղբայր, եթե Նիկոլ Փաշինյանը Սերժ Սարգսյանի պրոյեկտն է, որ ամբողջ իշխանությունը դարձյալ Սերժի ձեռքին է ու նա է ամենը վերահսկում, բայց ինչի՞ եք միտինգ անում, ինչի՞ եք տասնյակ հազարավոր դոլարներ ծախսում, ալիքներ առնում, ֆեյքեր վարձում եւ այլն, որ վատաբանեք հեղափոխության վրա ստվերն եք, իմիջալը ստացվում, ա, դա ասեմ, ստացվում է, ժամանակը իրանց օգտին է աշխատում։ Բայց այն Սերժի ձեռքն ասա, այսինքն եթե այս ֆեյքերը չլինեին, եթե այս հերոստատեսությունների առուցախը չլիներ, եթե ֆեյքեր, այդ 12000 Ալեն Սիմոնյանը բարձրաձայնեց իմ եթերում, 12000 դոլար են մոտավորապես ամիսը վճարում ֆեյքերի համար։ Բարձրաձայնեց մարդը, որ ես անգամ հարցադրում արեցի, սա ճշտված ինֆորմացիա է, թե ենթադրություն է, կասկած է, ասաց, ոչ, սա ապացուցված տեղեկատվություն է, որի դեմ մենք չենք կարա պայքարենք։ Որտեղ ամերիկան էլ անգամ այդ խնդրի առաջ կանգնած չի կարում լուծում տա։ Մի խոսքով ինչ եմ ուզում ասեմ, որ եթե Սերժի իշխանությունն է, ինչի՞ եք պայքարում։ Դա ապրեք էլի ձեր համար, ձերն է իշխանությունը։ Այնպես որ ես ձեր բլոգի հերոստատիտողներին կամ բլոգ դիտողներին եմ կոչանում, մի հավատացեք այդ սադրանքներին։ Իշխանափոխություն եղել է, հեղափոխություն եղել է, եւ այս վայնասուն անոցը, որ բարձրաձայնել են նախկինները, հենց դրա վառ ապացույցն է, որ նրանք այո կորցրել են իշխանությունը, վերջ։ Եթե հանդիպեիք, ինչ կասեիք Հայաստանի 4 նախագահներին եւ վարչապետի Պարոն Փաշինյանին։ Դե 4 նախագահներից եկեք համաձայնեք, որ եկեք Արմեն Սարգսյանին առանձնացնենք, որ դա նախագահը նախագահ կոչում, բայց լիազորությունները բոլորովին այլ են։ Ես կարծում եմ Արմեն Սարգսյանը, եթե լիներ նախագահ, այնպեսի նախագահ, եթե նախագահական երկրում լիներ նախագահ, նրա հեղինակությունը այսքան բարձր չէր լինի։ Կարծում եմ կհամաձայնեք, երբ որ իշխանությունը քո ձեռքում չէ, դու միշտ սիրված ես։ Ասենք, ինչ են Էլիզաբետ II-ը թագուհուն սիրում, որտեղ ինքը ընդհանրապես կապչունի կառավարության հետ, վարչապետի ձեռքում է ամբողջ իշխանությունը եւ ինքը սիմվոլ է, խորհրդանիշ է, ինչպես ասում են, սահմանադրության պահողն է Հայաստանում, ինքը գնում է հանդիպումներ անում, իհարկե բարդ աշխատանք է, ոչ մի դեպքում չեմ ուզում թերագնահատել, բայց երբ որ թոշակի բարձացումը, նպաստը, դատական համակարգը ամենը եթե նրանից կախված լիներ, հաստատ այդ բողոքի ալիքը կկիսվեր նախագահի եւ Արմեն Սարգսյանի եւ Փաշինյանի միջեւ և այդտեղ մոտեցումները տարբեր կլիներ։ Ինչ վերաբերում է առաջին նախագահին, երկրորդին եւ երրորդին, իդեպ Ալեն Սիմոնյանը գիտեք ինչ ասաց եթերում, ասաց, ես երկրորդ եւ երրորդ նախագահ չեմ ճանաչում, որովհետեւ ոչ Ռոբերտ Քոչյանը, ոչ Սերժ Սարգսյանը լեգիտիմ նախագահներ չեն, նրանք massայական այդ ընտրությունների եւ արդար ընտրությունների անցկացման արդյունքում չեն եկել իշխանության, իհարկե նաեւ համաձայն են դրա հետ։ Առաջին նախագահը, տեսեք, ես երեխա եմ եղել ու ավելին, ես Հայաստանում չեմ ապրել, ես եկել եմ Հայաստան, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը այլևս նախագահ չէր,
կարամ դատեմ, ինչ են մեզ մատուցում պատմության դասագրքերից, ինչ են պատմում ծնողները, տատերը, որոշները պատմում են այդ մութուցուր տարի հասկացողության մասին, տալոններով հացերի եւ այլն, որը անշուշտ պատմական փաստ է, բայց ի հակադարձում այդ ամենի մենք ունենք Արցախ։ Այսինքն նայեք, երբ որ մարդը էլի անգրագիտությանը վերադառնում, երբ որ մարդը դատարկ է, ինքը միևնույն ժամանակ չգիտի, որ այդ նույն 90-ականների սկիզբը մութուցուրտ էր Ռուսաստանի պես հզոր երկրում, մութուցուրտ էր Վրաստանում, մութուցուրտ էր խորհրդային միության գրեթե բոլոր երկրներում, բացի Բալտիկայից, ովքե շատ շուտ ի սկզբանե Եվրոպային, որովհետև իսկ մենք ինչքան էլ ասենք Եվրոպա ենք նայում, այո, մենք նայում ենք Եվրոպա, բայց մենք արևելյան ժողովուրդ ենք ու ամեն ձև ենք մենք արևելյան։ Այդ զուտ մութուցուր տարիների հետ կապված, մութուցուր չէր մենակ Երևանում, հոսանքը տալիս էր հողին, ասենք որ ֆիզիկայի օրեկտերին բացարձակ չտիրապետող մարդիկ, հա։ Այսինքն մազոխիզմ է, էլի, լույսը եղել է տվել է հողին, որ իրան լավ-լավ հայկական բարերով հիշեն, որ ժողովուրդը իր հայհոյի բանանի ինքն է պատմության մեջ մնա որպես ինչ-որ բան տիրակալ։ Եվ երկրորդը գողության ու անարդար բաների մասին, ինչի Լևոնից հետո ամեն ինչ արդար էր ու ծով ու շքեղ էր, դե բայց ձեր օրոք ինչի պատերազմ եղավ, բայց ձեր օրոք ինչի վատ էր ապրում ժողովուրդը, ձեր օրոք ինչի փախան, դե ինքնին սպրծակ հիմա լավ պիտի լիներ, էլի երկրորդ եւ երրորդ նախագահների բան, այն վրա գոնե ամեն ինչը գցում էին խորհրդային միության ջարդուխուրդ վիճակի վրա, ամեն ինչը գցում էին երկրաշարժի վրա, ատոմակայանը փակ լինելու վրա, այսինքն պատճառներ էին բերում, որ երկիրը վատ է ապրում, բայց երկրորդ ու երրորդ նախագահները պատճառներ չունեին, մեկի ախպերն էր պատճառը իր ազգուտակը, այն մյուսն էլ ուղղակի ծակոշիկներով էր եկել իշխանության, այսինքն այդ է տարբերությունը։ Երկրորդ նախագահին ինչ կասեի, դե տեսնենք ինչ դատական process է լինում, ես ընդհանրապես ուրախ եմ, որ ականատես եմ լինում ժամանակաշրջանի, երբ որ վերջապես մի քանի հազար տարի պատմություն ունեցող քաղաքակրթությունը, մարդկության ակունքներում ընկած քաղաքակրթությունը վերջապես 3000 տարվա մեջ հասավ պատմական էվոլյուցիայի, երբ կարողացավ արդարադատության նստարանին նստացնել ղեկավարի։ Մեր ժողովուրդը երբեք չի պատժել ղեկավարի, եթե Ֆրանսիան անցել է գելատինաների հետ թագավորներա գլխատել, Մարի Անտուանետայա տեսե կամ մի խոսքով անցել է պատմական ժամանակաշրջան ու կերտվել է ֆրանսիացու ներկայիս դիմագիծը, մենք չենք ունեցել դա, մենք ընդհանրապես 800 տարի ոչ մի բան չենք ունեցել, մենք փոքրամասնություն պատմական հայրենիքի տարածքով, բայց ինչ մեղք ենք մենք, մեզ սպանեցին, մեզ կեղեքեցին, մազապուրծ եղանք, այսինչ պուրծ եղանք, բայց այսինքն սենց է ապրել մի քանի 100 տարի։ Բնականաբար հիմա մեր հոգեբանությունը շատ հաճախ հենվում է այդ մեր 800 տարվա անցյալի վրա, բայց ինչևէ, Ռոբերտ Քոչարյանի դատավարությանն եմ սպասում, մարտի 1-ը տեսել եմ, մարտի 1-ով քիչ թե շատ անցել եմ, չի արդարացնում ոչինչ, ինչքան էլ ասեն Արցախի հերոս, էկոնոմիկան աճել է այսքան տոկոս եւ այլն, դա չի նշանակում, որ պետք է տանկերով պահես իշխանությունը ու ոչ միայն պահես, այլ քոզած մարդուն հանձնես։ Տեսեք, Ստալինը ասում են հաղթեց պատերազմը, Ստալինը տիեզերք թռչեցին, Սպուտնիկ բաց թողեցին, ասես բաներ են ասում, ասես ագրարային երկրից, նույնը Հիտլերը, Հիտլերի օրոք 36%-ով, չէ, ներողություն, 36 անգամ մեծացել է Գերմանիայի տնտեսությունը, այսինքն, բայց դա չի նշանակում, որ Հիտլերը պիտի Mein Kampf-ում գրեր, թե ինքը ես ինչա ես, այնա ինքը լավնա, մարդիկ չեն գիտակցում իրենց քայլերը, բայց ճակատագրեր են խեղվել։ Ոստի, երբ որ ես վերջին հարցազրույցում պարոն Քոչարյանը ասում էր տնտեսական աճ, ես ինչ ձևով եմ երկիրը ստացել, ինչ ձևով եմ երկիրը հանձնել, այդտեղ շատ լուրջ բաց թողումներ են եղել, որոնց մասին կուսեի լսել իր կարծիքը, քանի որ իր սեփական հերոստատեսության եթերում էր հարցազրույցը եւ իր սիրելի հերոստատեսության ներկայացուցիչներ վարում, բնականաբար ոչ մի կնճռոտ հարց չեղավ, մի տեսակ հերոստա նովել էր հիշացնում այդ ամենը։ Սերժ Սարգսյանին ինչ կասեմ, այ Սերժ Սարգսյանի օրոք ես լքեցի Հայաստանը, որովհետև Սերժ Սարգսյանի օրոք ախպերությունը, ախպերընկերությունը, գողական բեսպրիձելը, պոշկայիններով անհայտ մարդիկ դարձան քաղաքի տերն ու տիրականը, երկրի տերն ու տիրականը։ Գիտեք, երբ որ մարդ չի կարողանում իր ընտանիքի անդամներին կարգի հրավիրել, ինքը չի կարա կարգի հրավիրել իր երկիրը։
Այդ պատմությունն է ցույց տվել։ Բոլոր այն արքաները, ովքեր կուրորեն սիրել են իրենց կանանց, ովքեր սիրել են կուրորեն իրենց երեխաներին, ովքեր ընտանիքը բարձր են դասել պետությունից, իրանք վերջում տանուլ են տվել նաև երկիրը վերջի-վերջո մենք արանք օրինակ Նիկոլայ II-ի օրինակը հիշենք, ով մի կանչով ուղղակի հրաժարվեց գահից եւ ռուսական կայսրությունը Ռոմանովների դինաստիան, որը փայլուն ժամանակաշրջան էր կարծում պատմական ավարտին մոտեցավ, որովհետեւ տղան հիվանդ էր, միակ ժառանգը բան ուներ հեմոֆիլիա էր տարապում, կնոջներ կուրորեն սիրում էր, չէր ուզում որ հանկարծ վնասեն եւ կորցրեց թե գահը թե բան, իրանը վերջում գնդակը արեցին ամբողջ ընտանիքի ծառաների բոլորի հետ։ Դրա համար եթե Սերժ Սարգսյանը ժամանակին կարողանար կարգի հրավիրել իր մերձավորներին, այդքան վատ չէր լինի։ Ես ընդհանրապես զարմանում եմ ղեկավարների վրա, ովքեր չեն գիտակցում, լավ, ես մնալու եմ պատմության մեջ, ես պատմական կերպար եմ։ Ինչի ես չեմ անում այնպես, գոնե փորձեմ անեմ այնպես, որ լավ հիշեն իմ մասին։ Ոչ բան կարողա լուրջ սայթակումներ մարդ ունենա, բայց չի կարա ամբողջ կառավարումը լինի սայթակում։ Որ մի հարցում են, ֆուտբոլային դիվանագիտություն տապալում, Արցախի հետ կապված հարց տապալում, ապրելյան պատերազմ տապալում, արտագաղթի ավելացում, պետական պարտքի ավելացում, կգործարկենք Սեփանակերտի օթանավականը, դե գործարկեիք, ես կլինեմ առաջի ուղևորը, դե թռնեիք։ Այսինքն ամբողջ հարցերում տապալում։ Վերջը-վերջո շատ ուժեղ մարդիկ գնացին Հայաստանից վերջին 10 տարվա ընթացքում։ Եվ իր ապաշնոր կառավարության լավագույն ապացույցը այն էր, որ ինքը իր 10 տարվա կառավարման ընթացքում չկարողացավ գետ մի մարդ աճացնի, իրոք աճացնի, թեկուզ մարոնետկային մեկին աճացնի, ինքը մնա յետին պլան կառավարի պետությունը, ոնց որ օրինակ Պուտինը արեց Մեդվեդևի նախագահության ժամանակ։ Իբր ինքը գնաց էլ նախագահ չեմ, բայց ամբողջ իշխանությունը իր ձեռնա։ Սերժ Սարգսյանը դա էլ չկարողացավ անի, որովհետև իրոք իրան շրջապատել էր մարդկանց, ովքեր պրեզիդենտ ջան, մեր նախագահ ջան, ջանուջիկյար։ Վերջ։ Դրա համար է եղավ էլ, ինչու՞ առաջադարվեց էր երրորդ անգամ։ Անկշտ հայտարարել էր, այդ կադրերը կա, հասկանում եք։ Այդ կադրերը Հավիտյանս Հավիտենից մնալու է արխիվում։ Ես չեմ առաջադրվի, առաջադրվեց։ Ես կլինեմ առաջի ուղևորը, ես չթռա, 800 հեկտար անմշակ հող ենք հանձնել։ Իսկ կլինի 800 հեկտար անմշակ հողի գրավեինք։ Չէ՞ լինի։ Այսինքն այսպես էս բաներ էլի, որը պատտում են իրանց պատկանող մեդիաներով, մեր ժողովուրդն է action-ի սիրահար, չէ՞։ Բայևիկ է սիրում մենակ։ Դստեն նայենք, հա այսօր ինչ են ցույց տալու, բռնենք նայենք։ Լայֆերը լսի, անգրագետ մարդկանց լայֆերը դիտի, նայի տարածի, իսկական հայորդի, դու մեր ազգի պարծան, ասած բաներով, բան ծյոցաներ են տա։ Իմջած Facebook-ը ադնակլաստիկ դարավեց, վերջերս այդ ապացուցած արդեն վերջ։ Ոստի կրթությունը կփրկի հայ ժողովրդին։ Շատ երկար էր պատասխանը։ Իսկ վարչապետին։ Վարչապետին Նիկոլ Փաշինյանին ես կարծում եմ այդ լոզունգը, որը շատ ուժեղ է, Աստվածը հաճույք է, սիրո հեղափոխություն, դա չի աշխատի։ Նայեք, մենք հիմա որտեղ ենք նստած։ Մենք նստած ենք Բուդապեշտում։ Ավստրո-հունգարական մայրաքաղաքներից մեկում։ Ինչ պատմություն է անց։ Դուք պատկերացնում եք ժողովրդին կեղեքողներին ասեն, մենք ձեզ սիրում ենք եւ ձեզ ներում ենք։ Նայեք, մի քիչ էսկո, մի քիչ հարավ արևելք, որ գնանք Ռումինիանա, չէ՞։ Ոնց վարվեցին Ռումինիայի ղեկավարության հետ, ովքեր էլի աստվածային էին ներկայացնում։ Եվրոպական երկիր, մշակույթ ու գիր ու գրականություն երաժշտություն տված երկիր է Ռումինիան։ Գնդակը հարեցին հրապարակում 90-ականներ։ Իսկան դա ես իմ երբ ժամանակներին ես հիմա գնդակարման կոչեր չեմ անում, բայց սիրո հեղափոխություն ում, ով որ ասում է գալիս եմ քեզ սպանեմ, ով որ ասում է դու սուտ ես ու կեղծ ես, ով որ սպառնալիքներ է անում, ով որ 10 մարդ է գնդակահարը, ում օրոք լրագրողներ են կորել, ում ձերքին էր ամբողջ իշխանությունը, ամբողջ մեդիան, վերջերս մեդիան է տիրապետում ամբողջ իրավիճակին, ում նա մեդիան են էլ երկրի տերն ու տիրականը, միջից հիմա էլ է մեդիան իրանցը։ Okay, հիմա մի քիչ խելոք են։ Հեսա մի քիչ առիթը գա, ամբողջ հսկայական մեր մեդիայի տիտանները ո՞մն է։
հիմնականում բոլոր մեդիաները տպագիր մամուլը, հիմնական այդ հսկա կոնգլոմերատը, որը ցանկացած պահի ճիշտ թիրախին է խփելու, ու եթե ուշադիր նայեմ եք, այդ թեթև բաները կա, դուք News AM-ի լուրերը լսում եք, տոնը, հարցադրումը, վերնագրերը, TRT-ի վերնագրերը նայեք, նողկանք ու եղկանք ու լրագրողության հետ ոչ մի կապ չունեցող մոտեցումները, եւ Փաշինյանը լինելով լրագրող, ինքը շատ լավ է դա ամենը հասկանում, բայց ինչու քայլեր չի ձեռնարկում, թող մի քիչ կոշտ լինի, իմ կարծիքով կասեմ, պարոն վարչապետ, ես իհարկե չեմ ուզում ինձ իրավունք վերապահել ձեզ խորհուրդ տալ, բայց սիրո հեղափոխությունը ոչ մեկի օրոք չի աշխատել, եթե վերաթե անգամ աստվածաշնչից ցիտեմ, Հիսուս Քրիստոսն էր ասում, սիրեք, սիրեք զմիմյանս, սիրեք, ու իր աշակերտներից մեկը շատ լավ սիրեց, մատնեց ու արդյունքում խաչեցին Հիսուս Քրիստոսին, եւ անգամ խաչելու ընթացքում ասում էր, հայրիկ, ներիր, Աստված, իմ Տեր, իմ ներիր, նրանք չեն գիտակցում ինչ են անում, չի աշխատել, անգամ ուզում եմ ասեմ Հիսուսի պարագայում, չեմ կարծում Փաշինյանի պարագայում աշխատի, սիրո հեղափոխություն չի լինում, չի աշխատի դա ուղղակի, պատժել, մեր ժողովուրդը սպասում է, հասկանում եք, ինքը սպասում է, ինքը ասում է, թոշակը սա չբարձանա, թող իմ երեխեքը սոված մնան, մենակ թե ստենամ նրանց պատժված, ովքեր կեղեքել են, մեն ակշն է սիրում, ասեմ բայվիկ է սիրում, Ջեկի Չանի կինո է ուզում տենա, մնում է տեսնենք ինչ է լինելու, բայց արդարության մեջ, միայն արդարության։ Ռաֆայել, ինչ եք կարծում Հայաստանը, հայաստանցին, հայ մարդը, ինչ ունի, որով կարող է այսօր դառնալ մրցունակ համաշխարհային շուկայում։ Ես հիշում եմ Արմեն Սարգսյանը մի քանի երևի 2 ամիս առաջ մի բաժակ ջուր բարձացրեց կոնֆերանսին, այսպես ապակին խփելով ասեց, մենք ունենք ջուր, որը Սևանը, բան, հիմա տեսնում ենք Սևանը ինչ խնդիրների առաջա կանգնած, ցավոք սրտի մենք ոչ մի բան չունենք, բացի հայ մարդուց, հայ մարդու մտքից, խելքից, պոտենցիալից, հայը էս է բացահայտել, հայը այն է բացահայտել, բայց ոչ մեկի մոտ հարց չի առաջանում, լավ, եթե մենք այդքան բացահայտել ենք, բան, չեք նկատել, որ ոչ մեկ Հայաստանում ապրելով չի բացահայտել, ոչ ոք Հայաստանում ապրելով չի բացահայտել, դուրս է գնում, աստեղ ուստի մտքի պայման է պետք զարգացման, պիտի աճելու պայման լինի, որպեսզի զարգանան, Հայաստանում չի լինում այդ պայմանը, Հայաստանում կրթված մարդը դոզիկա, ձեռառնելու առար կա, ծիծաղալու, մատնացույց անելու, ով այն այն բանը, բատանիկը կամ հիմարը, չէսնես, պետք է աղբեր ընկերը լինես Հայաստանում, պետք է անպայման հակնես սեր, պետք է անպայման չսափրվես, պետք է բոլորը նույն ձև հակնվեն, հանգարց տեսեք, ծաղկավոր հանգարց մի հատ սարոշկա, արեմ բան ծաղկավոր, այդ տարացված է, այդ արմատացած է, չենք սիրում տարբերվող մարդկանց, չեք նկատել, Հայաստան հիմա շատ լուրջ փոփոխվում է մանավանդ երիտասարդության մոտ, այդ ինկուբատորի վիճակից դուրս եկանք ու դուրս են գալիս, ժամանակա որ մենք անցնում ենք, ասենք 5 տարի առաջ, այսօր հիշում, 10 տարի առաջ Երևանը, եթե ես հիշեմ, շատ նման էր հասարակությունը, նման էր իրար հագուստով, արտաքինով, հիմա կտրուկ փոփոխություններ ա լինում, ու այդ տարիներա որ պիտի անցնի համբերություն, մեր անհամբեր ժողովրդին համբերություն ա պետք։ Ռաֆայել, տեղյակ եմ, որ գրում եք գիրք ընթացքի մեջը, ինչի մասին է լինելու գիրքը։ Ես ինչ պատմեցի, ես ինչ պատմեցի դրա մասին, իմ ցավերի մասին, հասկանում եք, ասում են վատի մասին ես խոսում, բա ինչ ասեմ, մենակ լավը գովամ ես գովանք, մեր ամբողջ գրականությունը մեզ գովալովա, մեր ամբողջ գրականությունը, մենք ազգ ենք, մենք հզոր ենք, մենք անպարտ ենք, գոնե մի երկեք, մի ասեք մենք անպարտ ենք, չեմ ասում մենք պարտվել ենք, բայց անպարտ չենք ո՞րն է, ո՞նց անպարտ չենք, բայց անպարտ չենք 800 տարի, ո՞ր է մեր պետությունը, բա 800 տարի, բա հաղթեիք, բա անպարտ ժողովուրդը Արցախի հիմնահարցը հլը քննարկում, անպարտ ժողովուրդը ցեղասպանության հարցը բանանում ու ձեռառնելով մեզ Թուրքիայի հետ վատա կդնենք օրակարգ կքննարկենք, բա անպարտ ենք, անպարտը վախենում է օթանավական շահագործի Արցախում, անպարտի զորավարժության ժամանակ վերտալյոտ են խոցում զոհերով, պատասխան չի տալի, անպարտը ջավախքում պղծում են, բաներ են անում, մի ադեկվատ պատասխան չի տալի, ժողովուրդ ջան, վերջացրեք այդ, մենք պատմական էտապներ ենք անցել, որտեղ պետք է եղել ծառայեցրել ենք, կոնկրետ Տիգրան Մեծի օրը, որ այդքան սիրում ենք, չենք ընդունում, որ 3000 տարի առաջ ա եղել, բայց
այդ արքաներից արքա տիտղոսը Տիգրան Մեծից սիրուն աչքերի համար չի եղել։ Զավթելա ծայրից ծայր, ծովից ծովակերտ է։ Ու այտենց նախագահը թո իրան չասեն սիրո հեղափոխությամբ ծովից ծովակերտ է։ Թո սուրն ու բանը վերցնի կերտի։ Արթարին ասի ես արթարա, մեղավորին ասի ես մեղավորա։ Պայմաններ ստեղծի հողը մշակելու, չասի գյուղացի, դու գիտես, դու էս պիտի անես, այն պիտի անես, այն պիտի անես, ինքն էլ ոգևորվի, գա հասկանա, որ ոչ մի բան չի կարող անել, որտեղ այդ մի բան անելու համար հիմք է պետք։ Շեղվեցի ձեր հարցից։ Գրքի մասին այդ ամենն է խոսալու, որ առերեսենք պատմության հետ, լավին լավ ասենք, վատին վատ ասենք, դասեք էլի վերադառնալով ես մեր մայրաքաղաքին Բուդապեշտում։ Օսմանյան ժամանակաշրջանի կոթողներ ա կառուցվա կանգնած, որովհետև գիտենք, որ թուրքական այդ անիցիալ հերոսական խմբերը հասել են մինչև կենտրոնական Եվրոպա եւ մի քանի տասնամյակ կատաղի մարտերից ու ցեղասպանություններից հետո տիրացել են այս տարածաշրջանին ու պահել են մետաղական բռունցքում։ Քանդել են հունգարականը, կառուցել են իրանցը, պղծել են քրիստոնեականը, կառուցել են մահմեդականը։ Բայց ժողովուրդը չի հանձնել, ժողովուրդը պայքարել ա ու հիմա թե դպրոցում, թե ճարտարապետության մեջ, թե համասարաններում առերեսվելով սեփական պատմությանը ներկայացնում է, որ այո, մենք մասնիկ ենք եղել, որ մեզ զավթել են, որ մեզ հետ շատ վատ են վարվել, արդյունքում մենք պայքարել ենք, ազգի հերոս զավակներ ենք ծնել, հաղթել ենք, անկախացել ենք, Ավստրո-Հունգարիա ենք վերջովերջո դարել, ու այդ կոթողները կառուցված են, մնացել են, զբոսաշրջային վայր են։ Մենք 800 տարի պետականություն չենք ունեցել։ Երևանը երկար ժամանակ հայերով բնակեցված չի եղել, որտեղ մեզ վտարել են։ Բերել են պարսկական, որտեղ Հայաստանը, եթե գիտեք, որ բաժանվեց, ռուս-պարսկական եւ ռուս-թուրքական պատերազմների արդյունքում Հայաստանը երկու անգամ բաժանվեց՝ պարսկական եւ օսմանյան, հետո ռուսական եւ պարսկական կայսրությունների միջև։ Ո՞ր են այդ կոթողները, բա։ Մի հատ այդ, եթե Երևանի նկարները նայում եք, ժամանակին ամբողջը մսկիթներ էր, ինչ եկեղեցի, ինչ բանակարող, ամի երկու հատ ձևի համար կանգնած ա եղել, բա ո՞ր են այդ եկեղեցիները։ Այսինքն մենք մեզ քանդել են, մեզ ոչինչ չասել են, ջուղայի խաչքարերը ջարդեցին, փշրեցին այլատացությամբ, բայց մենք չենք ուզում ընդունենք, որ այո, այստեղ թուրքեր են ապրել։ Մեզնից հետո առաջինը մենք ենք, այդ մեր պատմական հողն է, մեզ էվոլյուցիան, Աստված պապիկը ստեղծել է այս հողի վրա, բայց պատմության ընթացքում մենք ստիպված ենք եղել լքել։ Եվրեններն են լքել իրանց այդ սվիշենայի զինվորի հասկացողությունը, լքել են եւ մի քանի հազար տարի թափարել են ամբողջ աշխարհով մեկ, բայց եղավ պահը 47 թվականին ազգ դարձավ, ժողովուրդը դարձավ ազգ, ու այսօրվա դրությամբ Իսրայելը այն է, ինչ կա, իսկ մենք մոլորվել ենք հազարամյակների լաբիրինթում ու դեռ դուրս չենք գալու, հավատացեք, քանի մենք այս խելքի տերն ենք, այս 2000 դոլարանոց դիպլոմներով, 100 000 դրամանոց պրավեկով, կտֆորուհի մտածելակերպով ղեկավարությամբ, Չէ, հերոյ է դեպի մարդու իր ճամփա, շատ հերոյ է։ Երեք բան, որ կցանկանայիք շտապ լուծվեր Հայաստանում, երեք խնդիր։ Կրթություն։ Պետք է մեր ժողովուրդը կրթվի։ Կրթվի ոչ թե տարաճանաչ լինի, այլ կրթվի։ Պատմությունը ճիշտ ձևով ներկայացվի։ Արխիվները բաց են, մեր բոլոր լավ եւ վատ գործերի մասին ասվի, խոսվի եւ հնարավորություն տան ստեղծագործ մարդկանց ստեղծագործել առանց պալատական մտավորականության կարգավիճակ շնորհելու։ Այդ երեք հարցը լուծենք՝ գիտություն, կրթություն, մշակույթ, եւ քանի որ մենք ագրարային երկիր ենք, նաեւ գյուղացուն պիտի տրվի միջոցներ։ Գյուղացին պիտի մտածի իր հողի ու կարկուտի ու կարտոշկայի մասին, չպիտի ինքը գա անգնի թոշակների մասին, բան չէ, գնա հացը ցանի, ես ժողովրդին կերակրի, սոված է այս ազգը։ Իսկ մեր մոտ ի՞նչ է։ Վերջում գլից սիրելի արտահայտությունը եթերա ինչի դիտք, թուղթ, գրիչ թե համակարգիչ։ Նայած ինչ եմ գրում, եթե սիրելի ես մասն եմ գրում, իհարկե թուղթ եւ գրիչ, եթե հոդված եմ գրում Facebook-յան կամ բլոգային, համակարգիչ։ Սիրելի գրողը Օսկար Ուայլդ, Պուշկին։ Սիրելի կոմպոզիտորը Վագներ։ Ամենամեծ արժանիքը ձեր։ Արժանիքը
Բարդ հարց է, այո։ Այսինքն ինչով եմ հպարտանում։ Այո։ Ինչով եմ հպարտանում։ Շրջապատին հարցրեք, ես չեմ սեպտես ինչով եմ հպարտանում։ Կարամ ասեմ ինչով եմ ամաչում, ինչից եմ ամաչում։ Հաջորդ հարցը հենց դրա մասին է, խնդիր, որ չեք կարողանում փոխել ձեր մեջ։ Էմոցիոնալ եմ, սենց եմ խոսում, չգիտես ինչ, Ռաֆայել, ի՞նչ է սենց խոսում, չեմ կարում սենց, այնքան չէ, այն կացին ախպոր դեմքով զրույց անողները, որ սենց են խոսում, չեմ կարում, միմիկաս շատ խանգարում է ինձ հաճախ։ Երկիր, որտեղ կցանկանայիք ապրել։ Ես ցանկանում եմ, ես փորձում եմ ապրել Հայաստանում, ես գալիս եմ, գնում եմ, բայց ցավոք, մեր ապիկար, մեր անշնորք, մեր փնթի, մեր ոչրագործ իշխանությունները զրկել են ինձ հայրենիքից ու ես, քանի որ ստիպված եմ եղել լքել ու սովորել, հետո համալսարան ավարտել եւ աշխատել ու տարիներ արդեն ապրել դրսում, ամեն անգամ վերադառնալով ես զգում եմ, որ ես հեռացել եմ երկրից, ես հեռացել եմ, ես որ գալիս եմ ետ, ես գալիս եմ իմ տուն, որտեղ ես գրեթե օտար եմ։ Երկիր, որտեղ ձեր սիրտն է, քաղաք, որտեղ ձեր սիրտն է։ Դե Երևանն է, իհարկե Երևանում է սիրտը, որտեղ իմ գիտակից կյանքի մեծ մասը Երևանում եմ ապրել, թեպետ չեմ, երբ որ եկա Երևան, ինձ միշտ ծնողներս, ես ծնվել եմ Ռուսաստանում, եթե գիտեք, գալիս եմ, ինձ միշտ պատմում էին Երևանը, գալու ենք եւ այլն, այսպես, այնպես։ Ես բացահայտեցի Երևանը ինձ համար քիչ թե շատ հասուն տարիքում, սիրահարվեցի իմ սիրտը, կարծում եմ միշտ էլ կմնա այնտեղ ու չի փոխվի դա։ Եթե սիրել, ապա մեկին, իհարկե։ Եթե սիրել, ես ինձ բանաստեղծությունն եմ անգամ, եթե սիրել, ապա մեկին, միայն մեկին։ Շնորհակալություն, այսօր զրուցում էինք Ռաֆայել Մեծականյանի հետ։ Ես եմ շնորհակալ։